Բարև ձեզ, սիրելի հյուրեր։ Գնում ենք կռվի, չէ՞։ Ճակատամարտի, վճռական։ Չեք մոռացել, չէ՞, մեր 88-ի կարգախոսը. պայքար, պայքար, մինչև վերջ։ Նախ ասեմ, որ շատ ոգևորված եմ այս ցուցակի կազմման գործընթացով, որովհետև իսկապես իմ կարծիքով շատ մարտունակ և լավ ցուցակ է ստացվել, մրցունակ ընտրություններում, որովհետև ներկայացված թիմը, Հայ ազգային կոնգրեսի թիմը, դա, գիտեք, ոնց որ միաձուլում լինի երիտասարդական ավյունի և քաղաքական և պրոֆեսիոնալ փորձառության։ Ունենք և ջահել, և ահել։ Ունենք 88 թվականի բովով անցած վետերանների, ինչ ասեմ, համաստեղություններ ասեմ, թե կոգորտա ասեմ, կոհորտ։ Եվ ունենք ավելի երիտասարդական սերունդ, որը այդ նույն պայքարի ոգով անցավ և կոփվեց 2007 թվականից մինչև 2015 թվականը տեղի ունեցած այն համաժողովրդական շարժման երկրորդ փուլի ժամանակ։